Լիբանանահայ մեր քույրերն ու եղբայրները գտնվին Դարաբանքի և Դաքնաբի մեջ։ Անոնք ապրին իրենց պատմության ամենեն դժվար ու ծանր օրերը քաղաքական և հատկապես տնտեսական հակարձակներուն վրա։ Նոյեմբեր 20-ին նպաստելու Լիբանանահայության նոր հայ հորիզոնի եթերեն և հոմի Կանադայի ընկերային ցանցերու էջերեն իրի սփռվի ARS for Lebanon Telethon-ը կազմակերպված հոմի Կանադայի շրջանային վարչության կողմէ։ Հավելյալ տեղեկություններ փոխանցելու այս թելեթոնին մասին մեզի հետ կգտնվի հոմի Կանադայի շրջանային վարչության ադենաբեդուհի Դիգին Անի Օհանյանը։ Բարև Դիգին Օհանյան, ինչպե՞ս եք։ Շատ լավ, Կատյա, դուք ինչպե՞ս եք։ Շատ լավ, շնորհակալ եմ։ Անցյալ տարի անշուշտ մենք իրար հետ տեսնվեցանք և խոսեցանք 2020-ի հոմի Կանադայի շրջանային վարչության ձեռնարկած Լիբանանի օժանդակության հանքանակային արշավին մասին, իսկ այսօր անգամ միևս կմիանանք և այս տարի երկրորդ անգամ մլալով գրգին հանքանակություն կձեռնարկեք նույն նպատակին համար։ Ինչն է, որ ձեզի մղեց այս թելեթոնը կազմակերպելու։ Ինչպես բոլոր տեղյակ եք, Լիբանանի տնտեսական դակնաբը սղաճը նախորդ տարվա օգոստոսի նվահանգիստի բայթումին պատճառած ավերները, Թրամյանիշի անգումը և համաճարակը խուճապի մատնեցին ժողովուրդը, որոնց մեծ մասը ճնշված և հուսալքված վիճակի մեջ են։ Այսօր գացությունը առավել ևս սրած է և սղաճի և անգործության պատճառով մեծ թիվով ընտանիքներ քրեթե սնանգացած են և աղքատության մատնված։ Իրենց առօրյա սնունդը ապահովելու դժվարություններում մատնված են, թեղարայքի չգոյություն, ելեկրական հոսանքի բագաս, ջուրի, քարյուղի բագաս, անելգացության մատնած են մեր հայրենակիցները։ Ուրեմն դժվարության մեջ են նաև մեր վարժարանները։ Համաճարակի նախորյակին և ավելի ուշ անցյալ տարի Բայթումի, ուրեմն Բեյրութի նավահանգիստի Բայթումին պատճառած աղետներու հետևանքով Գիլիգյո կաթողիկոսությունը, Հոհիտաբիրոն և Հոմը, ինչպես նաև հարագից կազմակերպությունները, միասնապար Լիբանանի հայ քաղաքին օժանդակության գոչեր ուղղացրին, հանքանակություններ կազմակերպելու և օգնության ծերք երկարելու մեր հայրենակիցներուն։ Այս տարի գրգին երկրորդ անգամը լալով դիմեցինք հանքանակության, որպեսզի հասնենք մեր Լիբանանահայ քաղաքին, մեր եղբայրներուն, մեր քույրերուն, մեր հայրենակիցներուն։ Իսկ ինչ է ձեր համագործակցությունը Լիբանանի օգնության խաչին հետ, լոխին հետ։ Ինչպես գիտեք, լոխը, Լիբանանի օգնության խաչը միշտ պատնեշի վրա եղած է և օգնության ծերք էր գարած է բոլոր գարիքավորներուն, մանավանդ մեր հայ քաղաքի ընտանիքներուն։ Այս բարակային շաբաթական թրությամբ անոնք դակճաշ կմադագարարեն և աբրուստի և գենցաղային դարական գարիքները հոգալու բոլոր անոնց, որոնք պետք ունին, գարիք ունին։ Իսկ Արաքսի բուլղորջյան գետրոնը, առողջապահության գետրոնը, բժշկական թեղորայք և ծրի մադագարարում գնե բոլոր կարիքավորներուն։ Նկատի ունենալով թեղորայքի բագասը, ուրեմն հոմի Կանադայի շրջանային վարչությունը խորհրդակցեցավ Լիբանանի օգնության խաչին հետ և իրենց միջոցով բժիշկելի Թաշճյանին հետ, որպեսի թեղերու ցանկը մեզի ղրգե և այդ թեղերը մենք ապահովենք Լիբանան ղրգելու։ Թիմեցինք HPIC գազմագերբության, Health Partner International Canada գազմագերբությունը, որ անցյալ դարի Արցախի պատերազմի ընթացքին մեզի գրգին օգնած էր թեղորայք ուղարգելու Արցախ։ Այս անգամ գրգին ուրեմն թիմեցինք իրենց, որպեսի այդ ցանգը, որ մեզի ղրգած էր Լիբանանի օգնության խաչը և բժիշկ Էլի Թաշճյանը, խնդրեցինք այդ կազմակերպութենեն, որպեսի մեզի դրամատրի այդ թեղորայքը և շատ սիրով ընդունեցին, մոտ օրեն պիտի ղրգվի, կաշխատին այդ ցանգին վրա և մենք անշուշտ պիտի օգնենք կազմակերպության, որ ճամփու ծախսերը հոգանք, շատ սիրով պիտի ենք այդ մեկը, իսկ ասեմ, որ օդանավով պիտի ղրգվի, ոչ նավով, որպեսի արագցևով հասնի, և ուղղակի պիտի ղրգվի Արաքսի բուլղորջյան կետրոն, այսինքն լոխին, որպեսի իրենք ստանցնեն այդ թեղորայքը։ Ընդհանրապես այս կազմակերպությունը կգործակցի Քարիտաս և աներա կազմակերպություններուն հետ, որոնք ճանցված են Լիբանանի մեջ, սակայն աս բարակային խնդրեցինք, որ միջնորդի թեր չխաղան անոնք, այլ ուղղակի ղրգվի Արաքսի բուլղորջյան կետրոն և լոխին։
Իս խոսինք թելեթոնին մասին, ինչ պիտի ընդգրկե հայտակիրը։ Խոսելով թելեթոնի մասին, ուրեմն թվական որոշված է նոյեմբեր 20, որ պիտի սփռվի Թորոնտոյի նոր հայ հորիզոն գայանեն, իսկ ավելի ուշ պիտի սփռվի նաև պիտի դեղատրվի մեր գայքեչին, հոնի գայքեչին վրա։ Թելեթոնի հայտակրի մաս պիտի գազմեն երկիչներ, նշանավոր երկիչներ, նվակողներ, գոչեր պիտի թրվին այդտեղ, լայերկիչներ են, լագազմագերբություններ ու ներգայացուցիչներ են, ինչպես նաև շատ հավանապար թիմած ենք մեր դպրոցներուն, երկու դպրոցներուն աշակերտության կողմէ իրենց բաժինը բերելու այս հայտակրին։ Ասեմ նաև, որ հատուկ հերացայինի թիմը պիտի ապահովվի թելեթոնի ընթացքին և անգեշապատմը առաջ թյուրացնելու համար մեր նվիրատվություններուն, իրենց նվիրատվությունները գադարելու և թելեթոնի ընթացքին այդ նվիրատվությունները անշուշտ հատուկ երիզովմը պիտի ցուցադրվին հանրության։ Իսկ նվիրատվություն ունելու համար անշուշտ հերացային ունելու փոխարեն ուրիշ միջոցներ կան նախատեսված են։ Այո, քանի միջոցներ կան, հայտարարություն մենք արդեն հատուկ թրուցիկ պատրաստած ենք և դեղատրած ենք մեր թիմադեդրին վրա և անշուշտ գոչեր էլ պատրաստած ենք, զորակցինք լիբանանահայության թերթի մեջ դրված է, լադիգան հորիզոն շապատա թերթին և Թորոնտո հայ թերթի մեջ, իսկ միջոցները անոնք են, որ եթե չեքով բիդի մասնակցին նվիրատուները, իրենց չեքերը գրնան կրել ARS Foundation անունին, որուն թիմաց բիդի է ստանան դուրկեզեր ծստացակիր հոմի շրջանային վարչության կողմէ, կարելի է նաև օգտագործել e-transfer միջոցը, որ հիմա երիտասարդությունը անշուշտ կնախընտրի այդ ձևով անել իր նվիրատվությունը, ուրեմն իմելի հասցեն է ars-canada@bellnet.ca, գրգին ստացակիրը շրջանային կողմի վարչության կողմը պիտի դրամատրվի։ Իսկ կարելի է նաև օգտագործել մեր գայքեչը ars-canada.ca, ուր առաջին էջին վրա պիտի տեսնեն գարմիր donate գոճակը, վերի բաժինը առաջին էջին վրա, և երբ այդ գոճակը սեղմեն, ցանկ մգա նվիրատվություններու, հոն եթե այդ ցանկը փանան, ամենևարը պիտի տեսնեն donate ներողություն aid for Lebanon հատուկ ծրագիրը, և այդ մեկը ընդրելով իրենց նվիրատվությունը պիտի երթա Լիբանանի օժանդակության։ Վերջին բարական, ուրեմն, եթե գայքեչով բիդինեն, ադիկա credit card կրնան կործածել, և ստացակիրը բիդի երթա իրենց ոչ շրջանային վարչության կողմէ, այլ Canada Helps կազմագերբությունն է, որ կդրամատրե ստացակիրը, իսկ գումարները ավելի ուշ մեզի կփոխանցեն շապատական թրությամբ, երբ նվիրատվությունները հավաքվին, շապատական թրությամբ մեզի կփոխանցվին։ Այդ կեզատ կարծեմ կարելի է նաև Facebook-ի միջոցով, PayPal-ի միջոցով կարելի է ունել նվիրատվությունները, գրգին ARS Canada-ի ուղելով և միշտ հիշելով, ամեն բարականերում միշտ պետք է հիշել, որ aid for Lebanon, նույնիսկ չեքերում վրա կրել aid for Lebanon, որպեսի այդ հատուկ ծրագրին համար հատկացվին այդ գումարները։ Իսկ որևէ թիրախ կամ ակնկալիք ունիք այս հանգանակությանը։ Իհարկե թիրախ ունենք, ամեն հանգանակություն թիրախ կենթադրի, մեր թիրախն է $100,000 մասնակցել, այսինքն 1000 ընտանիքի, ասեմ, որ ինչպես պիտի ելնան այս նվիրատվությունները, ուրեմն կենտրոնական, հոմի կենտրոնական վարչությունը գոչ ուղաց էր և հատուկ շրջափերագանով մեզի դեղ եկացուցած էր, թե 100 ամերիկյան դոլարով, այսինքն 130 կանադական դոլարով կարելի է ընտանիքի մը սնունդը ապահովել մեկ ամսվա համար։ Եվ մենք այդ ուրեմն ընդառաջելով այդ շրջափերագանին որդեգրեցինք այդ ծրագիրը և մեր թիրախը պիտի լինի ուրեմն 1000 ընտանիքի, Կանադայի շրջանի կողմեն 1000 ընտանիքի օգնության հասնել։ Իսկ եզրափակելու ինչ է ձեր պատկանը Կանադահայ քաղաքին։ Գիտակցինք, թե գացությունը հրադաբ է և ահավոր, և այդ պատճառով գտիմենք մեր ժողովրդի առատացերնության։ Գոչ կուղենք կանադահայության նվիրաբերելու լիբանանահայության օժանդակության հանգանակության, որպեսի միասնական ճիքերով փարօրյանք ապահովենք
Փախտորոշ ու ճակատագրական օրեր ապրող մեր հայրենակիցներուն։ Գանխայի շնորհակալություն բոլոր նվիրատուներուն, որոնք սադարգը հանդիսանան մեր բոլոր ծրագիրներու հաջողության։ Գրգին շնորհակալություն բոլորիդ եւ հաջողություն։ Շատ-շատ շնորհակալ եմ Դիգին Օհանյան, հաջողություն գմախտ եմ ցեզի եւ անշուշտ ուժ եւ գորով։ Սիրելիներ, գուզեմ հիշեցնել, որ ARS for Lebanon Teletona, Teletona Vorgna Bastel, Lipanana Hayutyan, Deribidunena, Noyember 20-in, Norhay Horizoni Eteren. Մնացեք մեզի հետ։